Դերասանուհի Անահիտ Մանուկյանն նայ շրջանում նկարահանվում է Ելենա Արշակյանի «Լեռները կհիշեն» հեռուստասերիալում, որտեղ մարմնավորում է գլխավոր հերոսներից մեկին՝ Թինային։ Հեռուստադիտողներն անչափ տպավորված են նրա գեղեցիկ խաղով ու բնական գեղեցկությամբ։ Դերասանուհին այս շրջանում զբաղվածություն ունի նաև աշտարակի թատրոնում։ Իր նոր կերպարից մի քանի լուսանկար հրապարակել է սոցիալական ցանցի իր էջերում, որին կից գրել է. «Ծանոթացեք իմ հաջորդ կերպարը աշտարակ թատրոնում, այս երգչուհուն առանձնահատուկ եմ սիրում երևի առեղծվածային լինելու համար»։ Դերասանուհի Անահիտ Մանուկյան Instagram-ի իր էջի ստորի բաժնում ու ցանկացած տեղեկատվություն հասանելի է միայն 24 ժամ, ինչից հետո անհետանում է տեղադրել լուսանկար Հակոբ Տեր Վարդանյանի հետ։ Նշենք, որ նրանք միասին նկարահանվում են Ելենա Արշակյանի «Լեռները կհիշեն» հեռուստասերիալում, որտեղ մարմնավորում են Սիրային Զույգի։ Նրանց զույգն այնքան սիրված է հեռուստադիտողների կողմից, որ նրանք ցանկանում են իրական կյանքում կրկին նրանց միասին տեսնել։ Նրանք էլ ինտրիգը պահելով պարբերաբար հրապարակում են տեսանյութերը ու լուսանկարներ միասին, սակայն որևէ մեկնաբանություն իրենց հարաբերությունների մասին չեն տալիս։ Ինչպես արդեն նշեցինք, Անահիտ Մանուկյանը հանդես է գալիս նաև աշտարակի թատրոնում։ Անահիտի խոսքով թատրոնն ու կինոն անհամեմատելի են, նշում է տեսախցիկն ու բեմը իրարից շատ տարբեր երևույթներ են, ընդհանրություն չեմ կարող գտնել ոչ դերասանական տեխնիկայի, ոչ էմոցիաների առումով, երկուսն էլ առանձին-առանձին շատ եմ սիրում։ Ինչպես ավելի վաղ նշել էինք, դերասանուհին ընտրել էր նաև «Բորտուղեք ցորթուղու» աշխատանքը, սակայն պարզ է դառնում, որ նա թողել է այդ աշխատանքը։ Մոտ 1 տարի Անահիտն աշխատեց «Բորտուղեք ցորթուղի», սակայն ապրիլի սկիզբն ավարտեց աշխատանքը օդում։ Պատճառների մասին չի ցանկանում բարձրաձայնել, իհարկե դժվարությամբ ձեռք բերված մասնագիտությանը շատ դժվար է հրաժեշտ տալ, բայց սա ավար չէ, կարծում եմ հետագայում հետաքրքիր նորություններ կունենամ այս ոլորտում, դեռ ոչինչ ասել չեմ կարող, իր հարցազրույցներից մեկում ասել էր դերասանուհին։ Սա ինձ համար միշտ հեռու անհասանելի երազանք է եղել, դեռ փոքրուց հարցազրույցում նշել էր դերասանուհին, բայց հետագայում լիովին կենտրոնացել էի մասնագիտությանս վրա, բայց եկավ ճիշտ պահն ու հնարավորությունները, երբ հասկացա ամեն բան իմ ձեռքերում է։ Ես հասկացա, եթե ունեմ նպատակ, պետք է անպայման փորձեմ դրան հասնել, ասում է դերասանուհին ու հավելում, որ մինչ աշխատանքի անցնելը մասնակցել է անհրաժեշտ դասընթացների։ Սկզբում դասերը Հայաստանում էին, իսկ հետագայում շարունակվեցին Շարժայում, Միացյալ Արաբական Էմիրություններում։ Առաջին օրվանից հետո հասկացա, որ պատկերացումներս այլ էին ու մասնագիտությունն ավելին քան պատասխանատու է թե գիտելիքների, թե պատրաստվածության համատեքստի։ Սկզբնական փուլում ինձ համար բարդ էր լրիվ այլ դաշտ մտնել, բավականին մեծ ինֆորմացիա ստանալ ու շատ դեպքերում հարմարավետության գոտուց դուրս գալ, բայց հիմա շատ ուրախ եմ կատարածս ամեն քայլի համար, ամեն դժվարության համար, որովհետև կյանքիս այս փուլում այնտեղ եմ, որտեղ ցանկանում էի լինել։ Անահիտ Մանուկյանը պատմել էր նաև, որ առաջին թռիչքը «Բորտուղեք ցորթուղու» կարգավիճակում եղել է Սանկտ Պետերբուրգ և մանրամասնել մասնագիտության սկզբունքների և դժվարությունների մասին։ Յուրաքանչյուր աշխատանք իր սկզբունքներն ունի նաև արտաքին տեսքի հետ կապված, իսկ այս պարագայում այդ ստանդարտները տարբեր են, կախված է ավիաընկերությունից, կան հստակ տվյալներ, որոնց պետք է համապատասխանել, բայց ամենակարևորը կոկիկ տեսքն է, որովհետև յուրաքանչյուրս ներկայացնում ենք մեր ավիաընկերության դեմքը։ Ամեն թռիչքի ընթացքում մենք հաղորդակցվում ենք շատ տարբեր բնավորության, տրամադրության, տարբեր վախեր ու առողջական խնդիրներ ունեցող մարդկանց հետ։ Առողջական խնդիրներ ունեցող ուղևորներին ավելի մեծ ուշադրություն է պետք, ամենակարևորը ապահովության զգացողությունը փոխանցելն է։ Ինչպես արդեն ավելի վաղ նշել էինք, դերասանուհին հայտնի է դարձել «Մեր թաղի տղերքը» հեռուստասերիալից։ Նշենք, որ հեռուստասերիալում նրա հիմնական խաղընկերը դերասան Արսեն Լևոնյանն էր, ում հետ ունեցել է «Սիրավեպ» դերասանուհին։ Իհարկե նրանց բաժանումը շատ ցավոտ է եղել դերասանուհու համար, ինչպես նա խոստովանել էր Ամալիա Հովանիսյանի հետ հարցազրույցի ժամանակ։ Հեռուստասերիալից հետո բավական երկար ժամանակ դերասանուհին որևէ նախագծում ընկրված չէր և նա հարցազրույցում պատմել է դերասանական դաթարի և հետագա նախագծերի մասին։
ես չեմ սիրում հոգնեցնել մարդկանց, ինքս էլ նախընտրում եմ նախագծերի միջակայքում դադար վերցնել, իսկ այս ընթացքում մասնագիտական ուշադրությունը չի դադարում նաև թատրոնի կողմում լինել։ Ես շատ եմ սիրում և արժևորում մասնագիտությունս և վստահ եմ, որ չեմ հեռանա ոլորտից և լավ առաջարկի դեպքում կհամատեղեմ, ասել էր դերասանուհին։ Նահիտը Ամալիա Հովանիսյանի հետ հաղորդման ժամանակ սկզբում խոսել էր իր տեսակի մասին ու նշել, որ մինչև 20 տարեկանը բավական բարդութաբորված է եղել ու շատ փակ բնավորություն է ունեցել։ Դերասանուհին նշել է, որ իր արտաքին տեսքի մեջ չկա մի բան, որը իր հարազատների շրջանում չի քննարկվել, սկսած հասակից, դեմքից ու վերջացած ձեռքի ու ոտքի մատերով։ Անահիտի խոսքով կոմպլեքսները վերացել են միայն թատերականում իր կուրսխեկի շնորհիվ, ով կարողացել է իր խոսքով ստապեցնել իրեն։ Հաղորդման ընթացքում դերասանուհին խոսել է նաև սիրահարվելու և հետո արդեն ծանր բաժանության մասին։ Շատ դժվար հաղթահարեցի, ուղղակի հասկացա, ընկալեցի, որ եթե ինչ-որ բան լինում է մեզ հետ, պատահական չի լինում, նույնիսկ կորուստները, նույնիսկ գաղափարները, ապագան, այն մեծ սերը, որ դու կառուցել ես ու պատրաստ էիր տալ, հա հնարավոր է, որ սխալա ու պետքա չլինի։ Վերջ, դու պետք է ուղղակի հասկանաս, որ դու պատրաստ էիր քո սերը տալու, բայց հնարավոր է դիմացինը դրա կարիքը չուներ։ Ու մենք խոսում ենք փոխադարձ սիրո մասին, բայց այդ սերն ունի չափաբաժին, ես հիմա արդեն ունեմ ստոպ այդ սիրո չափաբաժնի մեջ, ես սիրել եմ ինքնամոռաց, ես սիրել եմ շատ ու ինքս ինձ մի կողմ դնելով, մոռանալով ինձ ու դա եղել է փոխադարձ, բայց չափը պետք չէ անցնել ու չափն անցնելը եղել է երկուսիս կողմից էլ։ Մեծ սերը վերածվում է հիվանդության, հիվանդակունի սիրո, որ աշխարում ամենալավ երևույթն է, ընդունակ է քեզ նաև կործանելու։ Սերը, որի մասին խոսում եմ, եղել է միակ իրական սերը, ոչ թե սիրահարվածության զգացմունք, այլ հենց սեր, ու հիմա երևի պատրաստ չեմ նոր հարաբերությունների, չգիտեմ, չեմ մտածել, ես իրոք անցել եմ դա և չկա ինչ-որ բան, ես բաց եմ թողել ու եթե հիմա գա այն սերը, որը ինձ պետք է, ես արժանի եմ, դա կլինի անկախ ամեն ինչից։ Թեման ամփոփելով հաղորդավարուհին հարցրեց, արդյոք այս ամենը դերասան Արսեն Լևոնյանի մասին էր։ Ես կասեմ միայն, որ Արսենն իմ կյանքի մեծագույն ուսուցիչն է եղել այդքանը։ Հիմա շատ լավ մարդկային հարաբերությունների մեջ ենք, երկուսս էլ հասուն մարդիկ ենք։